Սպիլայնում յուրաքանչյուր ամսվա վերջին ուրբաթորը հյուրընկալվում են աշխատակիցների երեխաները։ Այս ամսվա վերջին ուրբաթորը նախորդում էր հունիսի 1-ին երեխաների պաշտպանության օրվան, ու այս անգամ երեխաների հետ Սպիլայնում նաև մուլտհերոսներն էին։ Մենք փոփոխ վճակ էինք ստանում օճառի եւ հատուկ սառույցի սառ միջոցով, այն պետք է կատարել ձեռնոցով, քանի որ պաշտպանում է դա սառույցից, եթե սովորական անան կարող է եւ սառի եւ վնասվի։ Քիմիական եւ էլեկտրական տեսլա շոուները ու վանդեգրաֆի գեներատորը դերահասների համար էին, ավելի փոքրերի համար նկարչական պարագաներն էին մուլտհերոսներն ու քաղցր բամբակը։ Мы приглашаем сюда, в наш офис, детей наших сотрудников. Երեխաների պաշտպանության օրվան ընթացքում որոշեցինք այդ տոնն ավելի մեծ դարձնել եւ փոքրիկ հյուրերի համար բազմաթիվ զվարճալի եւ կրթական միջոցառումներ պատրաստել։ Փոքրիկների երջանիկ դեմքից կարելի է հասկանալ, որ այսօրվա այցելությունը երկար կհիշեն։ Սպիլայնի մարդկային ռեսուրսների կառավարման եւ կազմակերպական զարգացման տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի խոսքով միջոցառումը կառուցել են ժամանցայինի եւ կրթականի միքսով։ Մենք կազմակերպել ենք արդի նորարար ոգով եւ հնարավորություն ենք տվել մեր երեխաներին այս ուրախ ու տոնական տրամադրության շրջապատում մթնոլորտում կատարել զանազան փոխցարկումներ եւ տեսնել իրենց համար աղօրյա իրերը նոր փոխակերպում։ Միջոցառմանը մասնակցել է ընկերության աշխատակիցների ավելի քան 100 երեխա։ Ալադավթյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։